ճանապարհը կբացվի, հունվարի 3, իսկ նրանք, որ տիրոջն են սպասում, պիտի նորոգեն իրենց սորությունը, Եսայի 40:31. Դուք պետք է վերափոխվեք, նոր մարդ դառնաք. Այդ կերպափոխությունը կարող է կատարել միայն ձեր Տերը, Քրիստոս, Քրիստոս, Քրիստոս. Ձեր հույսը դրեք ինձ վրա, խաղաղվեք. Ճշմարիտ ուժը ծնվում է հանգստությունից. Ամենամեծ հաղթահարող ուժը սերն է, մի վախեցեք, իմ օժնանքը ձեզ հետ կլինի, առվակներ խողովակներ եղեք, իմ հոգին կհոսի ձեր միջով, և իր ընթացքի ժամանակ աննկատ կառնի ու կտանի անցյալի ողջ դառնությունը, քաջ եղեք, Աստված սիրում է ձեզ, Աստված կօգնի, Աստված կմարտնչի, Աստված կշահի հաղթանակը, պիտի տեսնեք, ճանաչեք և ուրախանաք. Ճանապարհը կբացվի, այնինչ իմ սերը մտածել ու ծրագրել է, կտեսնեք, որովհետև այն հայտնի կդառնա ձեզ, օրս տորե, միայն թույլ տվեք, որ սովորեցնեմ ձեզ, տղեկի պես եղեք, տղան չի հարցնում ծրագրերի մասին, այլ ուրախությամբ ընդունում է այն։